Վերջին խոսքը Արսեն Թորոսյան, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ, ես ուզում եմ տեղեկացնել, որ բերված օրինագիծը որևէ հավելյալ արտոնություն որևէ զինծառայողի համար չի սահմանելու և կրում է զուտ պոպուլիստական բնույթ։ Ինչու? Որովհետև 2019 թվականի վերջին կառավարության հատուկ որոշմամբ զինծառայողների բուժօգնությունը փոխվել է հատուկ ռեժիմի, որը կոչվում է հրապարակային օֆերտա և որևէ հերթագրում և գրանցում չի պահանջում։ Այսինքն բուժծառայությունների մատուցման ժամանակ հիվանդանոցները սահմանապակված չեն որևէ բյուջեով և հետևաբար կարող են արտահերթ ցանկացած պահի հետազոտել ցանկացած զինծառայողը։ Երկրորդը, ուզում եմ ասել, որ զինծառայողների ծածկույթը բուժծառայությունների ամենամեծն է Հայաստանի Հանրապետությունում և դա արվել է մեր կառավարության օրոք, դրա մեջ ավելացվել են զինծառայողների ծնողները, հավելյալ և ժամկետային և պայմանագրային և սկրկին կոչ եմ անում դեմ քվեարկել, քանի որ ոչ մի բան չի փոխելու այս նախագիծը գործող կարգերում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Քվեարկության է դրվում զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը 8-րդ գումարման 2-րդ նստաշրջանի օրակարգում ընդգրկելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 28 դեմ 55 ձեռնպա 2 որոշումը չի ընդունվել։ Թակուի Թովմասյան, վարման կարգով։ Շնորհակալություն։ Իհարկե լավ է, որ առողջապահության նախկին նախարարը երբեմն չի մոռանում իր ղեկավարած ոլորտի մասին որոշակի բաներ խոսելու, բայց պարոն Թորոսյան, պոպուլիզմի մեջ ինձ մեղադրելուց առաջ եկեք միասին գնանք հիվանդանոցներ ու ինքներդ ձեր աչքով տեսեք զինծառայողները ինչքան ժամանակ են հերթ կանգնում հոսպիտալներում, ինչքան ժամանակ նրանց դուրս գրումը չի արվում, մինչև MRT հետազոտության իրենց հերթը հասնի, ու դա տևում է երբեմն ամսից ավել, ու դուք այստեղ խոսում եք բաների մասին, ինչպես միշտ իրականությունից կտրված, որևէ փաստական հիմնավորում չունեցող, որովհետև ես ասացի պարզ ճշմարտություն, զինծառայողը բոլոր օրենքներով մինչև զինծառայության անցնելը ունի արտահերթ բուժման արտոնություն, իսկ դրանից հետո զինծառայողը չունի արտահերթ բուժման հնարավորություն, նա եւ նրա ընտանիքը ունեն պետպատվերի շրջանակում բուժման հնարավորություն, բայց ոչ արտոնություն, եւ նորից եմ կրկնում, Սյունիքից այստեղ Երևան եկած զինծառայողը բուժզնումը իրականացնում է նրա եւ փորձակնությունը սովորական քաղաքացիների նման, ու մի ստեք։ Հարգելի գործընկերներ, նախ եւս երկու հոգի վարման կարգով է խնդրել եւ ես կտամ եւ այլևս չեմ տա, եւ երկրորդը, խնդրում եմ բոլորիդ, եւ իշխանական պատգամներ եւ ընդդիմադիր, մի օգտագործեք բառեր, որոնք սրում են իրավիճակը։ Տիկին Թոմասյան, ինչի՞ ասում մի ստեք։ Դե որովհետեւ տարբեր բաներ են դրանք, մի վիճեք ինձ հետ, ըստ Ժորժան դժվար չի էլի ցիվիլ շփվել իրար հետ։ Համեցեք, պարոն Վարդևանյան։ Շնորհակալություն, ես ուղղակի պարզաբանման